Նյուզերը գրում է, որ ըստ հրապարակ օրաթերթի, երեք բարգավաճ Հայաստան և Հանրապետական կուսակցությունների համագիրներն իրար են բախվել Մասիսում։ Այստեղ շատ լարված մրցապայքար է ընթանում։ Հիշեցնենք, որ ՀՀԿ թեկնածուն բնապահպանության նախկին նախարար Մուրադ Մուրադյանն է, իսկ ԲՀԿ թեկնածուն ԲԿ գործող պատգամավոր Տիգրան Ստեփանյանը։ Լարումն այնքան է մեծացել, որ երկու թիմերը բախվել են իրար և հենց Մասիսի հրապարակում կրակել միմյանց վրա։ Ուշ երեկոյան դեպքի վայրը շրջապատված է եղել ոստիկաններով, սակայն մանրամասներ ճշտել չհաջողվեց, գրում է հրապարակը։ ԹՏՄ-ը գրում է, որ երեք հայազգային կոնգրեսի հանրահավաքում ելույթ է ունեցել մեծամասնական ընտրակարգով TV7 ընտրատարածքում առաջադրված պատգամավորության թեկնածու Նիկոլ Փաշինյանը։ Նոր գումարման ազգային ժողովի առաջին նիստի օրը գործող իշխանությունը հրաժարական է տալու և ձևավորվելու է նոր կառավարություն։ Այս կառավարությունը մեր հիշողություններում կմնա որպես շարի գլորող և Facebook-ով աղջիկ կպցնող։ Այսօրվա իշխանության կառավարություն կազմելու հնարավորությունը պետք է արմատախիլանել, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հենրմինյանի հաղորդմամբ 3 Մատենադարանի շենքի դիմաց կայացել է Բարգավաճ Հայաստանի հանրահավաքը, որը մեկնարկել է հայկական էստրադային երգիչների համերգով։ Բարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն ասել է. «Լրության օրը ձեր խիղճը կհուշի, ինչպիսին կլինի մեր ապագան. Ընտրությունների օրը դուք կընտրեք այն Հայաստանը, որտեղից մարդիկ չեն փախչում»։ Իսկ ԲԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հանրահավաքի մասնակիցներին հորդորել է ինչ էլ որ լինի մասնակցել ընտրություններին. «Ամենակարևորը գնացեք ընտրություններին և ոչ մեկից մի վախեցեք, ամեն ինչ լավ է լինելու»։ Երեք հանրապետական կուսակցության գլխավոր շտաբի մոտ Եկմալյան, Արամի և մի շարք այլ կենտրոնական փողոցների բնակիչները նստացույց են սկսել։ Նրանք պայքարում են 2006 թվականին հանրային գերակշահի անվան տակ քանդված իրենց բնակարանները վերադարձնելու կամ փոխհատուցում ստանալու համար։ Տուժածները պահանջել են, որ հանրապետական կուսակցության շտաբի պետ Հովիկ Աբրահամյանը ներքևիջնի և զրուցի իրենց հետ։ Էթիրասկոմը գրել է Ադրբեջանի նախագահի ընտանիքի անդամներին պատկանող հսկայական հարստության մասին։ Խոսքը մասնավորապես Պանամայում գրանցված ATA Holding ֆինանսական հսկայի մասին է, որի բաժնետոմսերի մեծ մասը պատկանում է Արզու և Լեյլա Ալիևներին։ Էթիրասկոմը տեղեկացնում է նաև, որ վերջերս ամերիկյան հեղինակավոր Washington Post բարբերականում լույս է տեսել մի հոդված, որը պատմում է Իլհամ Ալիևի 11-ամյա որդու Դուբայում գտնվող շքեղ դղյակների մասին։